Դերայա, իսկ Սուրբ Խաչի խաչը տեղադրելու խնդիրը, ի սկզբանե մայրաթորին տեղեկացնում էին պլանների մասին, կարծես հրավեր էին ուղել, ուրեմն պատարագին մասնակցելու, որը բնական է մերժվեց հայտնի պատճառներով, իսկ տեղյակային էջ միացնում, որ խաչը այդ օրը տեղադրվելու է, որքան գիտեմ նույնիսկ ֆոլսի աթորում տեղյակ չէին, հա՞։ Գիտեք, այդ բանակցությունը անընդհատ շարունակվում էր Պոլսո հայոց պատրիարքության հետ, որով որ քաջատեղյակ եք խոստումները տրվում էին, այնուհետև հետաձգվեց եւ այլն, եւ պատարագի մատուցումից հետո էլ շարունակվեց այդ պրոցեսը, որով որ խոստումները տրվում էին, սակայն չէր մատնանշվում, եւ ուղղակի հայտարարություն արվեց, երբ որ խաչը տեղադրվեց, եւ այդ առիթով էլ պատվիրակություն մեկնեց Պոլսո պատրիարքությունից, որոնք եւ կազմակերպեցին խաչի օծումը եւ տեղ ունեցավ խաչի տեղադրումը։ Խոստումը ըստ էության չկատարվեց ինչպես որ պայմանավորվածությունն էր ձեռք բերել նախնական, բայց այնուամենայնիվ խաչը տեղադրվեց եւ ըստ էության սա ինչ որ առումով ձեռքբերումն էր մեր ժողովրդի այդ պայքարի։ Ձեռքբերում էր, թե ընդամենը քարոշչության համար հնարք էր թուրքերի կողմից, քանի որ պետք էր մեղմել այն բացասական տպավորությունը, որը միջազգային, այսինքն ընդհանուր առմամբ կձևավորվեր Անիի նամազի հետևանքով։ Գիտեք, միշտ կարելի է մեկնաբանել այդպես, ի վերջո դիվանագիտությունը, որ իրականացվում է, եւ այդ դիվանագիտությունը երբեք էլ կանխատեսելի չէ եւ կարելի է մշտապես տարբեր շերտեր զանազանել եւ տեսնել, բայց այդ ամենի մեջ կարծում եմ, որ մենք եւս մեր հերթին պետք է տեսնենք այն, ինչ որ մեզ համար է շահեկան, եւ եթե պետք էր քայլեր ձեռնարկել, որոնցով որ գետ այդ մեկ սրբավայրը մենք կարող ենք փրկել եւ աշխարհին ցույց տալ այն, իբրև իրավատեր այդ սրբավայրի ցույց տալ, որ մենք այնուամենայնիվ կատարեցինք անհրաժեշտը քայլեր ձեռնարկելով, որպեսզի այն շարունակի իր վկայությունը, քրիստոնեական վկայությունը այդ երկրում, ապա կարծում եմ մենք ինչ որ առումով հասանք։ Այո, դա օգտագործվեց, դա օգտագործվեց, եւ հաջորդ քայլերը արդեն մեզ ծանոթ են, որոնք որ գործադրվեցին թուրքական իշխանության կողմից։ Ձեր հայր, եւ նամազը Անիում եւ խաչի տեղադրումը Աղթամարում լուսաբանվեց համաշխարհային առաջատար լրատվամիջոցների կողմից, եւ կարծես արևմուտքում այդ երկու փաստերն էլ աննկատ չանցան։ Հետաքրքիր է, օրինակ, ամերիկյան գործընկերս Հայկ, ինչպես են Ամերիկայում գնահատում, այսինքն հանրությունը նկատել է, ու քաղաքականացված մասը իհարկե նկատի ունեմ, ինչպես են Ամերիկայում գնահատում այդ զուգադիպությունը։ Եվ երևի այս հարցի վերաբերյալ մեր հյուրը նույնպես կխոսի։ Այո, շնորհակալություն Արտյոմ, ուղղակի ես նախորոք Տերմանուկի փոխարեն ներողություն եմ խնդրում պրոյեկտի բոլոր մասնակիցներից, որովհետև այստեղ Ամերիկայում կեսօր է աշխատանքային ժամ եւ ծառայություններ հոգեվոր կան, Տերմանուկը պետք է անպայման ներկա լինի, դրա համար մենք կփորձենք այս մեկ ուրեմն պատասխանով Տերմանուկը ներկայացնի մեր դիրքերը ամերիկյան եւ առավել եւս համայնքի, եւ թույլ տանք, որ Տերմանուկը հասնի ժողովրդին ծառայելու։ Հուսով եմ լավ առիթով պետք է գնա գնունք կամ հարսանիք, չէ՞։ Իհարկե, իհարկե։ Այո, այո, հոգեոր ծառայություն, հոգեոր ծառայություն։ Շատ բարի, ուրեմն այսպիսի մոտեցում Տերմանուկ, դրամաբանական քրիստոնյա մարդու համար դրամաբանությունից դուրս է, որ հազարամյա քրիստոնյա հոգևոր տաճարում նամազ կատարվի, այսինքն մահմեդականը, որը ընդհանրապես հերվից է անցնում քրիստոնյա տաճարներից, հանկարծ որոշում է այն էլ ազգայինականները որոշում են նամազ անցկացնել։ Ինչ է սա ըստ ձեզ, եւ ինչպես համայքը ընդունեց, ընկալեց այս երևույթը։ Շատ սիրով, նախ բարի երեկո Հայաստան եւ Մոսկվա։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ այսօր ես այստեղ եմ եւ փորձելու եմ ոչ թե քաղաքական տեսանկյունից ներկայացնել համայքը կամ ժողովուրդը, որի հետ մենք շփվում ենք եւ գիտենք նրանց կարծիքը ինչ էր այս ուղությամբ, այլ ուզում եմ մի քիչ ավելի այսպես հոգևոր տեսանկյունից նայել այս ամենին։ Խնդրեմ։
որովհետև մարդիկ տարբեր կարծիքներ կարող են ունենալ եւ այսօր դժբախտաբար ժողովուրդները ընդհանրապես քաղաքականացված են ամեն ասպարեզի մեջ։ Մարդիկ նույնիսկ իրենց պարզ հարաբերությունների մեջ արդեն կարծես թե քաղաքականություն են դրսևորում, որը անշուշտ շատ տխուր վախճանք պիտի ունենա։ Ես այդպես եմ հավատում։ Նախ առաջին հերթին ասեմ, որ ես հավատում եմ, որ ժողովուրդներ իրարու հետ իրենց բարեկամությունը պիտի սկսեն բարոյական գետնի վրա եւ հետո կառուցեն քաղաքականը։ Հակառակի դեպքում միշտ այսպիսի տխուր վախճաններ կունենան, տխուր իրականությունների առաջ կկանգնեցնեն ժողովուրդները։ Նամազի պարագային օրինականի մայր տաճարում նամազ կազմակերպել ազգայնական կուսակցության կողմից ես օրինակ մի քիչ ոչ թե վատ եմ տրամադրված այդ ուղությամբ, այլ լրիվ բացասական եմ, երբ որ դու չես հավատում մի եկեղեցու եւ գնում ես այդ եկեղեցու մեջ աղոթ կատարելու, կնշանակի դու քո արդեն քո ազգայնական տեսակետներին ես հակասում, իբրև մարդ, իբրև բարոյական մի արժեք, եթե իհարկե կա այդ։ Երկրորդը, ես կնախընտրեի, որ այդ ազգայնական կուսակցությունը հենց ինքը գնար իր մզկիթի մեջ իր աղոթքը մատուցեր եւ ապացուցեր եւ խոսեր իր ժողովրդին եւ ասեր, որ մենք ահա ուրախ ենք, որ Աղթամարի Սուրբաթ եկեղեցին, այսպես հայերը օգտագործեցին, վերիշեցին իրենց անցյալը, որովհետև այդ եկեղեցիկ կառույցը պատկանում է իրենց, եւ մենք ուրախ ենք, որ հայերին թողեցին կամ հնարավորություն ստեղծեցին, որ այդ մարդիկ իսկապես ուրախանան իրենց արժեքներով եւ իրենց Աստծուն աղոթք մատուցեն։ Սա ես կհասկանայի իբրև լավ քաղաքականություն, իբրև լավ դիվանագիտություն հարևան երկրի հետ։ Բայց երբ որ գնում ես, ոտնձգություն ես կատարում եւ մտնում ես քեզ ոչ պատկան եկեղեցի եւ փորձում ես ներկայանալ քո ժողովրդին անշուշտ քո մտարադրությունները ծախելով նրանց իբրև քաղաքականություն այսօրվա պայքարի օրինակ, ես կարծում եմ, որ լրիվ անհաջող մի փորձ էր թուրք կառավարության կողմից, իշխանության կողմից, միգուցե նրանք լավ հաշվարկ չարեցին ոչ ազգայնական կուսակցությունը, ոչ էլ իշխանությունները, որ փորձեցին այսպես միջամտել կամ սրել իրավիճակը երկու ժողովուրդների։ Անշուշտ մեր համայնքը շատ բացասաբար խոսեց այս ուղղությամբ, բոլորն էլ հակառակ են, գիտեք, երբ որ քաղաքականացված ես, այլևս զգացմունքներն են տնորինում քո բոլոր խոսակցությունների մեջ, ավելորդ պակաս խոսակցություններով մենք փորձում ենք մեր այդ վիշտը, մեր ցասումը արտահայտել։ Անշուշտ ես կողմնակից չեմ այդպիսի արտահայտությունների, բայց այս է ընդհանուր մտնոլորտը։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, Արտյոմ։ Ես կարաչարկեմ տեղափոխենք Մոսկվա, մեր Մոսկվայի զրուցակցի հետ փոքրինչ մի քիչ զրուցենք։